Եթերում Ստեփան Ավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով, բարև ձեզ։ Եվ այսպես, Ստեփան Ավանում աշխատանքային շաբաթը, ինչպես միշտ, սկսվել է քաղաքապետարանում աշխատանքային խորհրդակցությամբ, որն անցկացրել է քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Վերջինս նախ լսել է բաժինների պատասխանատուներին, նրանք ներկայացրել են կատարված աշխատանքների մասին տեղեկություններ։ Ֆինանսների և եկամուտների հաշվառման, հավաքագրման, տուրքերի և վճարների գանձման բաժնի պետ Թամար Աղարիբյանը քաղաքապետին տեղեկացրել է, որ սեփական եկամուտների հավաքագրման առումով իրավիճակը նորմայի սահմաններում է, իսկ պատասխանատուները ձեռքը զարկերակին են պահում, որպեսզի ֆինանսական առումով տարին ավարտվի առանց խնդիրների։ Կատարված աշխատանքները քննարկելուց հետո Միքայել Ղարաքեշիշյանը տվել է մի շարք հանձնարարականներ, շորակարգային թեմաները քննարկելուց հետո էլ խոսվել է նաև քաղաքի աղբահանության մասին։ Ներկաները նշել են, որ անհրաժեշտություն կա աղբահանության իրականացման հստակ գրաֆիկ կազմելու։ Քաղաքապետը հանձնարարել է պատասխանատուներին խորհրդակցություն անցկացնել աղբահանությունն իրականացնող ընկերության աշխատագիտների հետ և հստակեցնել բոլոր հարցերը, որպեսզի 2016-ին արդեն ամեն թաղամասում հստակ իրազեկվեն աղբահանության գրաֆիկին։ Այսուհետ այդ ժամանակացույցը կփակցվի նաև հայտարարությունների համար նախատեսված վայրերում։ Ստեփան Ավանում ամանորին իսկական տոնական շքերթ է սպասվում, տեղական ինքնակառավարման մարմինները, մշակութային, կրթական ու նախադպրոցական բոլոր օջախները նախապատրաստվում են տոներին։ Միջոցառումներ են նախատեսվում ամենուր քաղաքի բոլոր անկյուններում, իսկ քաղաքի տոնական զարդարման աշխատանքները ավարտական փուլում են։ Մի խոսքով, հեքիաթի սպասելիս, հիմա այն ամենի ինչի մասին, ինչ ամանորին կտեսնի ու կապրի յուրաքանչյուր ստեփանավանցի։ Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատն է հենց այստեղ, բարձր տրամադրությամբ պատրաստվում են ներկայացումներին, այնինչ երեխաների համար է կազմակերպվում, պետք է լինի առավելագույնս հետաքրքիր, ուսուցողական ու նաև սպասված, սա այստեղ սկզբունք է։ Մշակույթի պալատի երաժշտական խմբերում, օրինակ, պատրաստվում են անտարային հեքիաթ ներկայացման, այս ներկայացումը Ստեփանավանցի փոքրիկներին կներկայացվի դեկտեմբերի 25-ին։ Մեր երաժշտական խմբի երեխաները ձեզ կներկայացնեն գեղեցիկ միջոցառում, և այդ օրը մոտ 1400 երեխա լինելու են մեր մշակույթի պալատում։ 1400 երեխա մշակույթի պալատ անտարային հեքիաթը դիտելու կգա, ինչպես Ստեփան Ավանի դպրոցներից ու նախադպրոցական ուսումնական հաստատություններից, այնպես էլ քաղաքի հարակից գյուղական համայնքներից, իսկ ահա դեկտեմբերի 28-ին ևս մեծ տոն է լինելու մշակույթի պալատում, այս անգամ նախաձեռնողների թվում է նաև լիարժեք կյանք հասարակական կազմակերպությունը, այս միջոցառումն էլ հասարակական կազմակերպության շահառուների հաշմանդամություն ունեցող անձանց համար է, կրկին ամանորյա ներկայացում է, իսկ ահա դեկտեմբերի 29-ին տեղի կունենա միջոցառումների ամենաիրական հրավառությունը, գլխավոր միջոցառմանը կմասնակցեն բոլորը նախատեսվածը հրավառություն, երաժշտական ու պարային համարներ։ Առհասարակ մեր բոլոր մշակութային օջախները պատրաստվում են տոնելու այդ գեղեցիկ հաճելի տոները, և ժամանցի կենտրոնը և արվեստի դպրոցի սաները շատ հետաքրքիր ձևով կներկայանան։ Մեր այլ խմբերի երեխաները ձեռքի աշխատանքները կներկայացնեն ցուցահանդես վաճառքի տեսքով, համապատասխան թեմատիկ ցուցահանդես վաճառք է լինելու։ Հիմա դպրոցների ու նախադպրոցական ուսումնական հաստատությունների մասին Ստեփան Ավանի քաղաքապետարան մինչ օրս միջոցառումներ անցկացնելու տեղեկագիր են ներկայացրել առաջին, երկրորդ, երրորդ և չորրորդ մանկապարտեզները, առաջին, երկրորդ ու վեցերորդ դպրոցները, հեքիաթի աշխարհում մանկական ներկայացումն էլ տեղի է ունենալու Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում, մեկ բառով ասած դեկտեմբերի 22-ից 29-ը ներառյալ ամեն օր քաղաքում սպասվում են ամանորյա միջոցառումներ։ Իսկ մինչ մնացած կառույցներում պատրաստվում են ամանորյա հեքիաթին, Ստեփան Ավանի 6-րդ դպրոցում արդեն կազմակերպվել է տոնական միջոցառում մասնակցությամբ դպրոցի փոքրիկների։
Եվ վերջում նաև կարևոր հայտարարություն, ամանորին մնացել են հաշված օրեր, ավարտվում են Ստեփանավանը տոնական տեսքի բերելու աշխատանքները։ Ստեփանավանը ամանորյա տոնական տեսքով մշտապես առանձնացել է մյուս քաղաքներից։ Քաղաքապետարանի ջանքերի շնորհիվ մարզում ամենագեղեցիկ տեսքը ստացել է հենց Ստեփանավանի հրապարակը, զարդարվել են նաև կենտրոնական ճանապարհները։ Այս տարի ևս ամեն ինչ արվելու է, որպեսզի քաղաքը 2016 թվականը դիմավորի գեղեցիկ տեսքով։ Ստեփանավանի քաղաքապետարանը որոշել է այս գործում ներգրավել բոլոր ցանկացողներին, հայտարարվել է մրցույթ, որին մասնակցելու համար պետք է զարդարել տան բակը, պատշգամբը, խանութը եւ այլն։ Առավել լավ զարդարված տարածքի ներկայացուցիչը կարժանանա հատուկ մրցանակի անձամբ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիչյանի կողմից։ Քաղաքապետարանի համապատասխան բաժնի աշխատակիցները մրցույթի շրջանակում ամանորի նախաշեմին կշրջեն քաղաքում եւ կընտրեն լավագույններին, այնպես որ հետաքրքրված անձինք կարող են գործի անցնել։ Հարցերի դեպքում զանգ 0256-2-24-57 հեռախոսը համարով։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում տեղի է ունեցել փոփոխությունների թատրոն նոր ինտերակտիվ ծնողական ժողով ուսուցողական ներկայացումը երեխաների խնամքի և սնուցման ու հիգիենայի վերաբերյալ։ Ներկայացումը կազմակերպվում է կարևոր է առաջին 1000 օրը խորագրով իրազեկման միջոցառումների շրջանակներում, նախաձեռնողներն են ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը և World Vision Հայաստանը, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից ֆինանսավորվող մանուկների և վաղ տարիքի երեխաների առողջության ուսումնուցման բարելավում ծրագրի շրջանակներում։ Իրազեկման միջոցառման նպատակն է տեղեկացնել երիտասարդ և ապագա ծնողներին կրծքով սնուցման, վաղ տարիքի երեխաների հավելյալ սնուցման և գրագետ խնամքի սկզբունքների մասին, ինչպես նաև նպաստել երեխաների առողջ սնուցման ու պատշաճ խնամքի ձևավորմանը։ Միջոցառմանը մասնակցում էին տարածաշրջանի համայնքների բնակիչներ, այդ թվում ուսանողներ, ներկայացուցիչներ դպրոցից, մանկապարտեզներից և բժշկական հաստատություններից։ Կյանքի առաջին 1000 օրերը, ներարգանդային կյանքի 9 ամիսը և կյանքի առաջին 2 տարին կանխոլոշում են մանկան առողջապահական։ Այդ տարիներին աճի ու զարգացման տեսանկյունից կորցրածը հնարավոր չէ հետագայում վերականգնել, անգամ լավագույն սնուցման և խնամքի պարագայում։ Վաղ մանկության շրջանում երեխաների կերակրման, ճիշտ գործելաոճը և մինչև 6 ամիս բացառապես կրծքով սնուցումը ժամանակին հավելյալ սնուցման կազմակերպումը կրծքով հնարավորինս երկար կերակրումը վաղ մանկության զարգացման, մանկական հիվանդության և մահացության իջեցման կարևոր նախ հադրիալներ են։ Ինտերակտիվ ծնողական ժողովի ընթացքում երիտասարդ ծնողները մասնակցեցին ներկայացմանը և կերպարների հետ անմիջական շփման միջոցով ավելացրին իրենց գիտելիքները երեխաների առողջ սնուցման և պատշաճ խնամքի վերաբերյալ։ Մանուկների և վաղ տարիքի երեխաների առողջության ու սնուցման բարելավում ծրագիրը մեկնարկել է 2014 թվականի փետրվարին և կանցկացվի մինչև 2016 թվականի հունիսի վերջ։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Այսքանը Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեղեկություններ կարող եք ստանալ նաև stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքէջում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։